Անուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, անցած անգամ մենք խոսեցինք, որ հոգևոր կյանքի մեջ շատ փոքր բաներ կա, որ երբեմն մենք մեր ուշադրությունից թողնում ենք դուրս, բայց այդ փոքր բաները իրար կողք գալով, այդ փոքր բաները շատանալով մեր կյանքի մեջ թե լավը, թե վատը մենք տեսնում ենք, հայտնվում ենք տարբեր իրավիճակների մեջ։ Այսօր մի հետաքրքիր կարևոր բաների մասին ենք խոսելու, որպես քրիստոնյաներ, այս ինչի մասին, որ պետք է խոսենք, մեր կյանքի մեջ շատ էական դեր է խաղում, սիրելիներ։ Եվ հոգևոր կյանքը, մենք շատ անգամ ասում ենք, հոգևոր կյանքով ենք ապրում, բայց բաներ ենք անտեսում, կամ բաներ կա մեր մեջ, երբեմն թուլանում է, և դրա կարիքը շատ կա, որ մենք ժամանակ առ ժամանակ մեր կյանքը քննենք և տեսնենք, թե այս բաների մեջ մենք ինչ վիճակի մեջ ենք հայտնվել։ Ուրեմն, առաջի բանը, որպես քրիստոնյաներ, մեր համար շատ կարևոր և ամեն ժամանակ կապ չունի, ինչ ժամանակաշրջանում մենք ապրենք, քանի դեռ մեր Տերը չի եկել, հա, մեզ համար կարևոր է Հիսուս Քրիստոսի թափված արյունը։ Այս արյունն է, որը մեզ մաքրեց, սրբեց ամեն տեսակ մեղքից։ Առաջի Պետրոս թղթի մեջ 1:19 համարի մեջ հետաքրքիր է ասում Պետրոս առաքյալը։ Ասում է. Իմացեք, որ ապականացու արծաթներով և ոսկիներով չէ, որ փրկվեցիք ձեր հայրենավանդ ունայն ընթացքից, այլ Քրիստոսի թանկագին արյամբ, իբրև անբից և անարատ գառան։ Ուրեմն, Հիսուս Քրիստոսի արյունը, սիրելիներ, որ անարատ գառնուկն էր, իրա թափված արյան գինն ենք մենք։ Եվ այդ Քրիստոսի արյունն է, որ մեզ մաքրում, սրբում է, սիրելիներ։ Այս արյան հարցը շատ հետաքրքիր էր, երբ որ ծննդոց գիրքը մենք կարդում ենք, տեսնում ենք, որ առաջի զոհը, որ Աստված արեց Ադամի և Եվայի համար, չէ, որովհետև ասել էր, այն օրը, որ ուտեք, պիտի մեռնեք, բայց չմահացան, որովհետև Աստված Ադամի և Եվայի փոխարեն ինչ արեց, զոհ արեց, և այդ զոհի, ասում է, կաշվե, հանդերձներ հագցրեց։ Եվ մենք տեսնում ենք, որ արյուն թափվեց, անպայման մեղքի համար պետք է արյուն թափվեր, որպեսի ներում գտներ այդ մեղքը։ Հետո հին ուղթը, երբ որ սիրելիներ մենք նայում ենք, տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ արդեն Ադամից, Եվայից հետո իրանք տեսել են, որ Աստված զոհեր արել, իրանք տեսել են, որ միայն ու միայն Աստծուն զոհով կարելի է մոտենալ։ Եվ տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ Իսրայել ժողովրդի մեջ ինչպես էին իրենք զոհ անում, որպեսի մեղքերի թողություն գտնեն, այդ անասունների արյունը։ Եվ բոլորիս խաշ ծանոթ մի դեպք, որ Մովսեսը հիշում եք, չէ, եվ որ պետք է այդ սատկեսնող հրեշտակը գար, անցներ, ասեց, գառնուկ պետք է զոհեք, և գառնուկի արյունը ինչ անեք, կսեք այդ դրանդինքների վրա, ինչու, որ այդ տան մեջ եղողները այդ անդրանիկը չմահանար։ Եվ այդպես էլ վարվում են, մենք տեսնում ենք, որ այդ արյունը որպես խավություն ինչպես պահեց, որ այդ մարդիկ, անդրանիկները հրեաների, հա, չմահանան։ Քրիստոսի արյունը, սիրելիներ, նոր ուղթի արյունն է։ Եվ հին ուղթում մենք տեսնում ենք, որ այս արյունը ինչքան կարևոր էր և այլն, բայց նոր ուղթի մեջ Աստված Հիսուս Քրիստոսի անարատ գառնուկի արյունը տվեց, որ մենք այդ արյունով կարողանանք լվացվենք, մաքրվենք, սրբվենք և ազատվենք ամեն տեսակ մեղքերից։ Մեր ականջներին շատ անգամ խորթ է արյունը, որ մեկի վրա մենք, երբ որ սենց պատկերավոր պատկերացնենք, մեկի վրա քսվի, ոնց կմաքրվի, արյան հետքը մնում է, չէ՞։ Հենց այս է, որ խորհուրդը, գաղտնիքը, որ Քրիստոսի արյունը մաքրում է։ Շատ անգամ մենք տեսնում ենք, որ մարդիկ կան, ես որ երեխա է, այդ ժամանակ են սովետական տարիներին, երբ որ մատաղ էին անում և այլն, չէինք հասկանում, չգիտենք ինչ էր, անտեղյակ մարդիկ լինելով վերցնում էին այդ կենթանու արյունը, կսում էին մարդու վրա, իբր մատաղ էին կարել, նշան էին անում, չգիտեմ ինչ, բայց երբ որ քրիստոնյա դարձանք, մենք տեսանք, որ
այդ սխալ բանը, այդ տեսակ բաները անելը։ Մանավանդ, երբ որ մարդը մկրտվելա, հետո տանում են, նշում են եւ այլն, եւ այդ անասունի արունը կսում են այդ երեխու վրա։ Սա շատ սխալ մի երևույթ է, որ մեր ժողովրդի մեջ այսպես տարածված էր։ Փառք Աստծո, հիմա բավականաչափ մարդիկ տեղյակ են եւ այդպիսի բաներ չեն անում, փառք Աստծո այս բանի համար։ Քրիստոսի արյունը շատ զորավոր էր, սիրելին էր։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսի երկրավոր կյանքի ժամանակ Աստված շատ հրաշքներ արեց, շատ մարդկանց բժշկեց, բայց տեսնում ենք, մինչև խաչելությունը Քրիստոսը կարողանում էր մարդկանց մեղքերին թողություն տալ։ Եթե արյուն չի թափվել, եթե Հիսուս Քրիստոսը դեռ չի խաչվել, խաչի վրա արյուն չի թափել, ո՞նց էր կարողանում մեղքերի թողություն տալ մարդկանց։ Հիշում եք, այն 4 ընկերները բերեցին անդամալույցին, տեսան տեղ չկա, տանիքը քանդեցին, իջեցրեցին, եւ մարդիկ մտածում էին, ինչ պետք է լինի։ Հիսուսը ասեց. Ներված են քո բոլոր մեղքերը, վերկաց եւ մահիճը տառ ու գնա։ Ինչպես էր կարողանում ներել, սիրելիներ։ Որովհետեւ Հիսուս Քրիստոսը, մենք գիտենք, որ թլպատության ժամանակ արյուն էր թափել։ Քրիստոսի մի փոքր արյունը, սիրելիներ, շատ մարդկանց, ամբողջ աշխարհի մարդկանց մեղքերը կարաների։ Այսօր մենք լավ հերոսներ ունենք, Աստված թող իրանց հիշատակը վառ պահի, եւ այս հերոսները կյանք են դրել, արյուն են թափել։ Արյուն թափած այդ հերոսների մի երկրի համար կարա լինի, մի քանի հոգու համար եւ այլն, բայց Քրիստոսի արյունը ուրիշ մի արյուն է, սիրելիներ, որ ամբողջ աշխարհի համար տվեց Աստված Քրիստոսը, որ խաչի վրա խաչվի, եւ այդ արյան գինն է, որ մենք կարողանում ենք ամեն տեսակ մեղքերից սրբվել, մաքրվել եւ ազատվել։ Պատարակի ժամանակ մի այլայլված տղամարդ պատարակից հետո մոտենում է քահանային եւ ասում է. Տեր հայր, այսինչ դու խոսեցիք քարոզի ժամանակ, այսինչ ասեցիք, Աստված ոնց կարա իմ նմանին ների։ Ասում է, ի՞նչ ես արել, որդիս, ի՞նչ ա եղել, Աստված կարա մեզ ների, եթե մենք անկեղծ զղջանք։ Ասում է, ես մայրասպան եմ, ես իմ ծնողին եմ սպանել, Աստված արդյոք կարա ինձ ների։ Եվ ես տեր հայրը շատ իմաստուն ա լինում եւ ասում է, եթե անկեղծ խոստովանես քո մեղքերը, Քրիստոսի արյունը աշխարհիս երեսին չկա մի մեղք, որ չկարողանա սրբի եւ մաքրի։ Եվ ես երիտասարդը այդպես զղջում, խոստովանում, դարձի ա գալիս եւ իր կյանքը սկսում ա փոխվել։ Ուրեմն մենք որպես քրիստոնյաներ, սիրելիներ, մեր հոգեվոր կյանքի մեջ մենք պետք ա հիշենք եւ այս բանը պահենք, որ ամեն ժամանակներում, նայեք քանի հազար տարի առաջ ա Քրիստոսը խաչի վրա մահացել, բայց իր արյունը մինչեւ այսօր զորություն ունի մեզ մեղքերից ազատելու։ Ի ապացույց, ձեր առջև կանգնած ես եւ դուք իմ առջև նստածները, սիրելիներ։ Հիշենք, որ օրը մենք դարձի եկանք եւ հավատքով ընդունեցինք, որ այո, Քրիստոսը խաչի վրա իմ համար է մահացել։ Եվ քրիստոնեության այս առանցքը, մեխը, սա փոխանորդական մահն է, որ ես պետք է մահանայի, բայց իմ փոխարեն Աստված իր որդուն տվեց, որ խաչվի։ Իմ մեղքերի փոխարեն Քրիստոսը արյուն թափեց խաչի վրա։ Եվ այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ, այս արյունը շատ զորավոր է եւ մեզ կարողանում է ամեն տեսակ մեղքերից սրբի եւ մաքրի։ Բայց առաքյալը մի հետաքրքիր խոսքել է ասում։ Ասում է, նայեք քրիստոնյաների, նայեք, ասում է, մեկ անգամ լվացվածները, ասում է, նայեք, հանկարծ չլինի, թե մենք այնպես ապրենք, այդ Քրիստոսի արյունը անարժեք դարձնենք մեր ապրած կյանքով։ Մենք շատ զգուշավոր պետք է լինենք, սիրելիներ։ Հետո ինչով պիտի լվացվենք, հետո ինչով պիտի մաքրվենք։ Եվ հայտնության գրքի մեջ, երբ որ կարդում ենք սատանային հաղթության ձևերից մեկը որն է, գառնուկի արյունը, ասում է։ Այս գառնուկի արյունը շատ զորավոր է սատանայի դեմ, իր ամեն տեսակ հնարքների դեմ։ Եվ մենք աղոթքի ժամանակ կարևոր է, որ մենք խնդրենք եւ ասենք, Տեր, քո արյան ծածկոցի տակ պահի մեզ, որ չլինի, թե սատանայի թունավոր նետերը մեզ դիպչեն եւ մեզ խոցոտեն։ Հոգեոր կյանքի ընթացքի մեջ ոչ միայն
Քրիստոսի այս արյան մասին հիշողությունը եւ այս խորհուրդը, որ Աստված իր արյունով մեզ մաքրում, լվանում է, այս բանը հիշելը, պահելը եւ առաջնորդվելն է պետք այս բանով, այլ նաեւ պետք է մենք ունենանք հավատք։ Հաջորդ բանը սա հավատքն է, որ Աստված ուզում է մեր հոգեվոր կյանքի մեջ մենք պահողներ լինենք։ Ուրեմն ես ուզում եմ ընթերցել Եբրայեցիների թուղթ 11-րդ գլուխ 6-րդ համարից, տեսեք ինչ է ասում սիրելիներ. Բայց առանց հավատի անհնար է հաճելի լինել Աստծուն, քանի որ նա, ով մոտենում է Աստծուն, պետք է հավատա, որ Աստված կա և վարձահատույց է լինում նրանց, ովքեր փնտրում են իրեն։ Ես հավատքով եմ մտնում Քրիստոսի արյան ծածկոցի տակ, եթե հավատքը չլինի, իմ պատկերացրածը անտրամաբանական է, ես չեմ հասկանում, ես ինչը, դրա համար սա խորհուրդ է, և մենք հավատքով ենք ընդունում, որ Քրիստոսի արյունը ինձ մաքրում է, սրբում է, երբ որ ես անկեղծ զղջում եմ, խոստովանում և անկեղծ դարձ եմ ունենում, սիրելիներ։ Այսօր մենք ապրում ենք մի ժամանակահատվածում, որ այսօրվա աշխարհը տարբեր տեսակի հավատքներ է մեզ առաջարկում, և ժամանակ առ ժամանակ որպես քրիստոնյաներ, մենք տեսնում ենք, որ մեր հավատքի վրա հարցակումներ ա լինում, շեղումներ ա լինում, դրա համար կարևոր է, որ մենք մեր հավատքը պահենք ճշմարտությամբ, մեր հավատքը պահենք Աստծո խոսքի հենքի վրա հիմնված։ Ուրեմն մի հետաքրքիր նամակ եմ բերել, որ կարդամ, այս վերջի ժամանակները շատ-շատ տարածված այս նամակը, և ցավալին է նա, որ քրիստոնյաներն են այս բանը տարածում, այսպես ասած քրիստոնյաներ, որ թվում է, թե աստվածահաճո մի նամակը, Աստծուց եկած պատգամը, բայց հենց այստեղ է խայծը, որ մեզանից շատերը, երբ որ մեր հավատքը ճիշտ հենքի վրա չի լինում, մեր հավատքը Աստծո խոսքով հաստատված չի լինում, մենք կարանք տարուբերվենք, կարանք ընկնենք կեղծ հավատների մեջ և շեղում ստանա մեր հոգևոր կյանքը։ Նամակներից մեկը ես, որ ուզում եմ ընթերցել, հետևյալն է։ Ասում է, մի կին շատ հիվանդ էր, և մի գիշեր երազում տեսավ, որ Հիսուսը իրեն ջուր տվեց խմի։ Առավոտյան, երբ կինը վերկացավ, իրեն շատ լավ ու առողջ էր զգում։ Նա իր գրասենյակի վրա թղթի կտոր գտավ, որ ասում էր. Հիսուսը միակ կենթանի Աստվածն է։ Նայեք ճշմարտությունը, այո, Հիսուսը միակ կենթանի Աստվածն է, բայց նա այս մասին պատմում էր բոլորին, ուղերձներ էր ուղարկում։ Մի սպա լսեց նրան, զինվորական լսեց նրան ու հավատաց, և անմիջապես պաշտոնի բարձրացում ստացավ։ Մեկ ուրիշը ստացավ կնոջ ուղերձը, թերահավատորեն կարդաց, ծիծաղեց ու ջնջեց ուղերձը, 13-որ հետո նա մեծ կորուստ ունեցավ։ Դու ինքդ կտեսնես, թե Հիսուսը ինչ հրաշքներ է գործում, կներեք մանր տառերով, այս դրա համար դժվարությամբ եմ կարդում, ես հավատում եմ, որովհետև Աստված իրական է ու գոյություն ունի, ամեն, ես Հիսուս Քրիստոսն եմ, գիտեմ, որ ինձ համար դու համարյա ժամանակ չունես, բայց ես քեզ սիրում եմ, օրհնում եմ ու միշտ քո կողքին եմ, այսօր ուզում եմ, որ դու այս ուղերձը տարածես ամենուր, աշխարհով մեկ, մինչև կես գիշեր, խնդրում եմ չանտեսես ու չջնջես, և ես քեզ կօգնեմ, ինչի կարիք որ ունենաս, ամեն, ինչպես որ ջրերն են երկնքից թափվում, այնպես էլ ամենագեղեցիկ օրհնությունները Հիսուսի անունով կիշնեն քեզ վրա, ամեն, խնդրում եմ կրկնիր, Հիսուսն իմ ուժն է, ես քեզ սիրում եմ, քո կարիքն ունեմ, օգնիր և բժշկիր ինձ և իմ ընտանիքին, փոխանցիր այս ուղերձը 30 հոգու առանց ամաչելու, Աստված քեզ ապավեն, ամեն։ Որ 31 հոգու փոխանցեմ, չի լինի, պետք է անպայման փոխանցենք 30 հոգու։ Նայեք, թվում է ինչ է, Հիսուսի անունից խոսքը, թվում է, այս ինչ բան է, հրաշք է եղել, այլն, բայց սա հավատքի հետ կապ չունեցող հարց է, սիրելիներ։
Եվ բոլոր են քույրեր եղբայրները, որոնք ընկնում են այս տեսակ ազդեցությունների տակ, նայեք, ես բանու գործ չունեմ, մինչև գիշերվա երեքը կես գիշեր պետք է այդ բանու ուղարկեմ սրան նրա, բայց ինչի չի ասում, աստծո խոսքին արի, մեղքերիցը զղջա, դարձի արի, ինչի չի ասում, կարևորություն տուր աստծո խոսքին, նայ, եթե 30-ից քիչ ուղարկես կամ շատ, 13 օր հետո հա, ոնց որ են խեղճ մարդու հետ, չարիկ կպատայի եւ այլն, էս ինչ ա սիրելիներ, սա հիմնականում տեսեք, երբ որ մենք աստծո խոսքի վրա մեր հավատքը չենք կառուցում, մենք ընկնում ենք այս տեսակ բաների մեջ, որովհետև երբեմն մարդիկ ասում են, հավատացյալ են սրանք միամիտ են, այո, մենք պետք է աստծո միամիտները լինենք, սիրելիներ, բայց ոչ թե սատանայի ձեռքերի մեջ խամաճիկներ, որ մեր բան ու գործը թողնենք, մեր աղոթքը կամ մարդկանց աստծո խոսքը վկայելը ընկնենք այս տեսակ փուչ սնահավատ բաների մեջ։ Ուրեմն այս վերջի ժամանակների մեջ Հիսուսն էլ, երբ որ կարդում ենք աստծո խոսքը, ինչ ասում, ասում է, երբ որ գամ, արդյոք ես հավատ պիտի գտնեմ, ի՞նչ հավատքի մասին է, անձնազոհ հավատքի, հարուցյալ հավատի մասին, ես ինչ առևտուր է, ես Հիսուսին հավատում եմ, որ մենակ առողջ լինեմ, ես լնեմ գործերս բարգավաճի, հա, ես ինչ հավատա, այսօրվա այս աշխարհի թելադրանքն է, այսօրվա այս հնարովի հավատքներն է սիրելիներ, որ մեր հավատքը էժանացնում է, մենք ոչ թե մեր հավատքը կառուցում ենք աստծո խոսքի վրա, որ մենք Տեր Աստված, ոնց որ ինքն է ասում, նախ խնդրեք երկնքի արքայությունը, նրա արդարությունը եւ ամեն բան կտրվի ձեզ, մենք ամենաառաջինը նախ խնդրում ենք երկրավորը փոխանակ խնդրենք երկնայինը, սիրելիներ, եւ այս տեսակ շեղումները, որ սատանան ժամանակ առ ժամանակ առաջ է բերում, ի՞նչ է, սա հարցակում է մեր հավատի վրա, է ասում, այո, սատանան էլ գիտի, որ Աստված կա ավելին, եւ վախենում է, դողում է, ի՞նչ տարբերություն մեր իրական հավատի եւ այդ տեսակ հավատի, սիրելիներ, մենք խոսեցինք անցած խարոզին, թե այն առակն էր, որ մի մարդ գնում է եւ իր ունեցվածքը տալիս է երեք ծառաներին, եւ տեսանք, որ այս ունեցվածքը երեք տեսակի ունեցվածք Աստված տվեց մեզ, առաջինը դա եկեղեցին էր, երկրորդը դա Աստծո խոսքը, վարդապետությունը եւ խորհուրդները երրորդը, եւ մենք պետք է հիշենք, որ Աստծո խոսքը մեզ Քրիստոսի եկեղեցին ա տվել, եւ այդ Աստծո խոսքին հավատալու հավատքն էլ ա եկեղեցին փոխանցել մեզ, սիրելիներ, Աստծո խոսքը չկար, բայց հավատքը կար միշտ, եւ սա է կարեւորը, որ եթե մարդը եկեղեցուց դուրս ավետարանը սկսում է կարդալ եւ իր խելքով ուզենա ինչ-որ մեկնաբանի հասկանա, ընկնում է տարբեր տեսակ ծայրահեղությունների գիրք եւ դառնում աղանդավոր, մեր համար որպես Աստծո զավակներ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք մեր հավատքը կառուցել Աստծո խոսքի վրա եւ Քրիստոսի ուզած ճանապարով, այսօր աշխարհում ամեն մարդ հավատք ունի, թե ոնց ենք այս հավատքը աճեցնում, ոնց ենք այս հավատքը որ ուղությամբ ենք տանում, սիրելիներ, սա արդեն կախված է մեզանից, կախված է, թե մենք ինչպես ենք ընկալում Աստծո խոսքը եւ ինչպես ենք կարողանում մեր կյանքի մեջ գործադրել, սա իրական մի բան է, որ մենք որպես քրիստոնյաներ պետք է կարողանանք մեր կյանքի մեջ իրական հավատքը պահել, որովհետև եկեղեցու գլխավոր դերը սա է, որ Քրիստոսից վերցնի, պահի իր մեջ, կրի եւ փոխանցի ուրիշներին, եկեղեցու ամենակարևոր ֆունկցիան, դերը, նշանակությունը սա է, որ բարի լուրը Աստծո պատգամը վերցնելով, կրելով իր մեջ, ապրելով, մենք ամեն մեկս ապրելով գործնական ես կյանքը, պետք է կարողանանք մեր հավատը փոխանցել մեր սերնդին, այսօր որ խոսեցինք Քրիստոսի արյան հետ կապված, ասեցինք, որ հաղորդությունը նաև շատ կարևոր է մեզանից յուրաքանչյուրի համար, որ Քրիստոսի մարմինն ու արյունն է, այսօր եկեղեցում մի երկար ժամանակ այդ իմ ընկերոջը չէի տեսել, հանդիպեցինք իր ընտանիքի հետ, այդպես եկել էր եւ այլն, եւ մոտեցել էին հաղորդության, հաղորդություն չէին տվել իրան, չէր հասկացել, որ հարցրել են խոստովանվել ես, ինքն էլ խոստովանվել էր, ընդեղ ուրիշ բան էին ասել, բա մեղքերդ խոստովանել ես, չէր հասկացել, ասել էր չէ, ասել էին դե գնա հաղորդություն մի վերցրա, բայց փառք Աստծո ես ուրախացա, որ ոնե ինքը անկեղծ այդպես դուրս եկավ,
չէր մոտեցել հաղորդությանը, որովհետև չէր հասկացել ինչի մասին է խոսքը։ Եվ իրանց երեխաներից մեկը, երբ որ հաղորդություն էին տվել, մեկը տեսնեմ բերանից հանել, տվել է իր ծնողին, ծնողն էլ ուզում է տանի, որ իբր գցի այդ հաղորդությունը։ Ասում եմ, ես ինչ ես անում, բանը, հենա ամուսինը չի ստացել, դուր թող ինքը ուտի, ասի, չի կարելի ասեթի, վատ բան է, տես բան չեն անում։ Ասի, անգամ երբ որ հաղորդությունը տալուց ընկնում է գետնին, իրավունք չունեք ձեռքով կպնեք այդ քահանան է իշնում վերցնում հաղորդությունը։ Մարդիկ սենց են նայեր, մենք այնքան ենք էժանացրել այս հավատը, այդ սուրբ բաները, որ թվում է թե ստից բան է, դե երեխա է, չկերավ, հանեց, բայց ծնողը ինչի համար է, որ այդ երեխուն չի պատրաստում ասի, բալիկ ջան, հաղորդությունը հանկարծ չհանես, ձեռքիդ մեջ չվերցնես, չգիտեմ ես չանես, սա Աստված արդեն մեզանից է պահանջում, մեծերից, որ մենք պատշաճ չենք տեղեկացնում մեր երեխեքին, չենք ասում, որ հետի Քրիստոսի մարմինն ու արյունն է բալես, մենք հետի ճաշակում ենք, որ կյանք ունենանք, որ մեր մեղքերը ներվեն, և Քրիստոսի մարմինն ու արյունը հենց լավ էլ էտ է, որովհետև Հիսուսը ասում է, «Ես հացն ու գինին», տալով ասեց, կերեք, սա իմ մարմիննա, խմեք, ասեց, ես գինին, սա էլ իմ արյուննա։ Այսօրվա նոր հնարովի ուղություններն ա, որ ասում են, հաղորդությունը սիմվոլ ա, ուղակի հենց ընենց մի հատ բան ա, լավ սովորություն ա ու վերջ, ոչ սիրելիներ, հաղորդությունը եկեղեցին ասում ա խորուրդ խորինը, և մենք պետք ա սրբությամբ մոտենանք ես բանին, և ահով ու դողով մոտենանք հաղորդությանը, սիրելիներ։ Վերջի բանը, որ հատուկ առանձնացրել եմ, սա սրբության կյանքն է, սիրելիներ։ Այսօրվա աշխարհի մեջ շատ դժվար է այս բանը պահելը, որովհետև գայթակությունները շատ են, ամեն տեսակ դժվարությունները մեր կյանքի մեջ մեզ միշտ բրբրթում են, որ մենք մեղ գործենք, հա, մինչև այս հեղափոխությունը ինչքան տարածված մի լոզունգ էր, որ հիմա էլ թեպետ այս բանը կա, մինչև չխափես, չես կարող ապրես, անհնար է մաքուր ապրելը, անհնար է մաքուր աշխատելը եւ այլն, տարածված մի բան, եւ ավտոմատ այս աշխարհի մեջ մենք էլ ապրելով մեր մտքին անընդհատ ոնց որ այդ հարցակումը լինի, հա էլի իրոք, մինչև չխափեմ ոնց եմ ապրելու, մինչև այս բաները չանեմ ոնց կլինի, այդպես չի սիրելիներ։ Աստված մեզանից պահանջում է այդ սրբության կյանքը, և մենք Հիսուս Քրիստոսով պետք է կարողանանք որպես քրիստոնյաներ, ամեն մեկս Աստված աղի և լույսի նման դրել է տարբեր միջավայրի մեջ, և այդ միջավայրում ապրելով մենք պետք է կարողանանք սրբության կյանքը ցույց տալ, ասում է մարդիկ ձեր բարի գործերը տեսնելով պիտի փառավորեն հորը, որ երկնքում է, ուրեմն մենք պետք է ապրենք, որ այդ բարի գործերը տեսնեն մարդիկ։ Եթե ես գործնականում իմ կյանքը չեմ փոխում, գործնական չեմ ապրում այդ կյանքը, ոնց պետք է լինի այսպես։ Ուրեմն հոգևոր կյանքի մեջ այս երեք կարևոր կետերը, որ առանձնացրեցինք, շատ արդիական է մեր համար։ Միշտ հիշենք, որ Քրիստոսի արյունով մենք մաքրվում ենք։ Հավատքը սա շատ կարևոր է, որովհետև այս աշխարհի մեջ առանց հավատքի ապրելը դժվար է մեր համար։ Ամեն բան, տեսեք, տանից դուրս են գալիս, հավատում ենք, որ լավ կլինի այսօր, հույսներս դնում ենք Աստծո վրա, չէ, եթե դնում ենք, ամեն բանի մեջ այս հավատքը կա, շաղախված է, և կարևոր է, որ մենք գործնական ապրենք, և այդ հավատքը, այս մեր մոտեցումը պետք է տանի սրբության կյանքի հետ շաղախված առաջ մեզ, եթե չկա սրբության կյանք, մեր հավատքը փուճ է լինում, եթե չկա սրբության կյանք, մենք չենք հասկանա Քրիստոսի արյան գինը, սիրելիներ։ Մենք պետք է հիշենք, որ սուրբ դարձնող Աստվածը, բայց մենք էլ մեր կողմից քայլ ունենք անելու։ Աստծո ասած խոստումները, պատվիրանները պետք է պահենք, որ Աստված զորավիկ լինի մեզ, զորացնի մեզ, որ կարողանամ այդ մեղքին, այդ դժվարությանը հաղթող լինեմ։ Ես ինքս ինձ նստեմ, մտածեմ, սուրբեմ ու ոչ մի բան չանեմ, ոչ մի օգուտ չի լինի։ Սրբության կյանքը կարևոր է մեզանից յուրաքանչյուրի համար, բայց սրբության մեջ առաջանալու առաջի քայլը որն է, տիրոջ երկյուղը, ասում է Աստծո երկյուղը, Տերը թող զորացնի մեզ, որ մենք մեր կյանքի մեջ կարողանանք Քրիստոսի արյան ծածկոցի տակ մնալով, հավատքով ապրելով կարողանանք սրբության կյանքը ապրել, սիրելիներ, ու սա մենք պետք է ամեն օր խնդրենք տիրոջը, որ Աստված մանավանդ այս խավար աշխարհի մեջ մեզ զորություն տա, որ մենք այս տեսակ քրիստոնյաներ լինենք։
կարողանանք Աստծոն բարձրացնող զավակներ լինենք, սիրելիներ։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։